Եկեք այսու հետ չհոգտագործենք նախկին եւ ներկա, դրսաղ մի ռեժիմ, հա, մի ընդհանուր բան, հա։ Ուղղակի սենց պայմանական, ասենք, նախկին նախկին իշխանությունները, նախկինում իշխանությունը գրաված մարդիկ, հիմա ներկայումս գրաված, բայց դրանք բոլորը նույն կանտորայից են։ Այսինքն ով իր երիտասարդ կամ փոքր ժամանակ ֆուտբոլա պարապե կամ վոլեյբոլ կամ բասկետբոլ, բոլորը գիտեն, ասենք, երբ որ գնում էին մարզումների, մարզման ժամանակ, ասենք, որ ուղղակի հակնվում էին կարմիր կամ կապուտ զգեստները, նույն թիմն է, ուղղակի կիսում էին երկու կես ու սկսում են իրար մեջ խաղալ, ասենք, դա նախավարժանքներն է։ Այ այսօր էլ մենք տեսնում ենք նախավարժանքները, հա, իրար ինչ ասես ասում են իբր ինչի մասին է խոսքը, ես չեմ կարող հասկանամ, երբ որ երկու ուժերն էլ, այսպես ասած, պայմանական, հա, կայսերին են ծառայում։ Այսինքն կայսերը թույլ է տվել իրանց, ասում է, իմ հովանու ներքո իրար փոր թափեք, բայց կայսերի խոսքը, երկու կողմն էլ կայսերին ընդունում են, այսինքն սրանց հակամարտությունը ինչու՞մ է, ես չեմ հասկանում, ոչ էլ մեկ մի մասը, ոչ էլ մի մասը, ռազմադաշտի տեղը չգիտեն, եթե եկել են ձևական թողե փախել են, այսինքն ես չեմ հասկանում սրանց հակամարտությունը ինչու՞մ է, մարդկանց գցել են մի պատույտի մեջ, որ սրանք թե նրանք, հիմա սրանք էքսպերիմենտներ են անում, հիմա ուզում են տենան, այսինքն տեղ եկած ժամանակը մարդիկ կհելեն ոտի, թե չեն հելի, հիմա սրանք հաշվարկում են, նայեք, ըհն չհելան ոտի, այսինքն Նիկոլը իրան լավ ազգում է, հա, տես մարդիկ չեն ուզում իմ դեմ հելեն, Նիկոլ Փաշինյան, մարդիկ ուզում են քո դեմ հելեն, ուղղակի Վանցյանի հետ չեն ուզում հելեն, նա երբ որ ժամանակը եկավ, մենք կասենք, դու կտենաս, թե ոնց են հելում, ցույց էր, որ նախկիններին չեն ընդունում ժողովուրդը, այդ կան բան, և այս պատույտներ, որ իրանք հենց գլխանց նախանշել էին, սև ու սիպտակի կիսեցին Հայաստանը, ու շարունակում են մինչև, որովհետև դա պտուղ է տալի, որովհետև դա այդ արեստացին այդ հակամարտությունը տալիս է պտուղ, պտուղը հետևյալն է, սրանք մնում են իշխանության, նախկիններն էլ ոչ մեկ չի դադվում, պրծավ։ Միթե մեր ազգը արժան է այս աստիճանի բեմականացումների, հանա ինքներ ձեզ չեք հարգում, չեք սիրում, հանա գոնե ձեր ազգին սիրեք, չէ որ սա աշխարհն է նայում, սա աշխարհն է նայում, մեր ազգի մասին է կարծիք կազմում, հենց դրա համար էլ առիթ օգտագործելով դիմում եմ իմ ազգակիցներին, սիրելի հայ ժողովուրդ, քիչ է մնացել, մի քիչ էլ դիմացեք, միայն թե պատրաստ եղեք, պատրաստ եղեք այն պահը, որ գա, ասելու ենք, պահը, որ գա, հին ու նորով սաղին թափելու ենք զիբիլանոցը, վերջացել այստեղ արդեն համբերելու տեղ չի մնացել, ես ուզում եմ նորից համեմատությունը անեմ, տեսեք, այն մարդը, ով որ մտավ հին ու նորերի պայքարի մեջ, գլոբալ առումով ինքը դրսից եկած մեծ խաղի մասնակից է դառնում, պատկերացրեք սենց մի վիճակ, ես մի երկու անգամ այդ օրինակը բերել եմ, պատկերացրեք ֆաշիստական Գերմանիան, երբ որ մտնում էր մի սովետական, ասենք, գյուղ կամ փոքրիկ քաղաք, ինքը տեղի բնակիչներից պոլիցայներ էր նշանակում, և յուրաքանչյուր պոլիցայը կատարում էր ուղիղին ինչ-որ, ասենք, ռեժիմը իրան կարգադրում էր, մեկին ասում էր գնա արտերը վառի, մյուսին ասում էր գնա բոլոր անասունը նորթի բեր, երրորդին ավելի վատ բան էր ասում, ասում էր գնա ես ամեն ընտանիքից մի հոգի գնդակարի, ու հիմա ինչքան պետք է մարդ հիմար լինի, որ այդ պոլիցայների մեջ եղած իրանց համեմատություն անի, չէ, այնի ավելի լավ է, այսինքն երբ որ հենց դու պոլիցայների միջև սկսում ես համեմատություն անել, թե որն է լավ, որը վատ, դու դառնում ես, այսինքն դու պետք է մտածես ոնց անեմ այդ պոլիցայներից առհասարակ ազատվեմ, ոչ թե որ պոլիցային ինչ հրանք տվին, հրանքը տվին նրան թալանի, Ռոբերտ Քոչարյան թալանեց, գործարանները փակեց, մեր երկաթգիծը, հայկական երկաթգիծը կոչեց Հարավ Կովկասյան, հա, չես գետինը մտնում, էդի դու չէիր արել, հիմա ինչ հայրենիքից ես խոսում, ոչ Արցախը կարգին սիրեցիր, ոչ էլ Հայաստանը, գիտեք ինչ կա, այս բաները մենք պետք է հստակ հասկանանք, որ սա նույն ռեժիմի կողմից դրածո պոլիցայներն են, և իրար մեջ հակամարտություն ստեղծելով, և միամիտ ժողովուրդս, որ միանում ենք այս կամ այն կողմին, մենք դառնում ենք այդ գլոբալ մեծ խաղի մասնակիցը, մենք պետք է այդ խաղերից հեռու մնանք, և ստեղծենք մեր անցումային կառավարությունը, մենք պետք է անցումային արդարադատության ակցիանը ձևավորենք ու մաքրենք Հայաստանը զիբիլից։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։